Սա Իրան-Հայաստան միջպետական մայրուղին է։ Բաքուն ավելի վաղ նոտա էր հղել։ Հարյուրավոր բեռնատարներ եւ մարդատար ավտոբուսներ արգելափակվել են Հայաստանում եւ Իրանում, քանի որ Ադրբեջանի զինված ուժերը փակել են Սյունիքի մարզի Գորիս-Կապան ճանապարհի հատվածը, հայտնում են հայկական լրատվամիջոցները։ Խորհրդարանում խոսելով մայրուղու փակման մասին, իշխանությունների եւ ընդդիմության ներկայացուցիչները այն նրբանկատորեն անվանել են Գորիս-Կապան ճանապարհ, ըստ ամենայնիչ ցանկանալով շեշտել, որ սա Իրան-Հայաստան միջպետական մայրուղին է։ Միջազգային մայրուղու փակմանը Հայաստանը արձագանքում է այնպես, կարծես խոսքը միջհամայնքային ճանապարհի մասին է, եւ միջադեպը պետք է կարգավորեն ռուս սահմանապահները։ Բայց միջպետական ճանապարհը ուժով փակելը ոչ թե երկկողմ հարաբերությունների հարց է, այլ վերազգային կառույցների՝ ՄԱԿ-ի, ԵԱՀԿ-ի, դա Իրանի եւ Հայաստանի հարաբերությունների հարցն է։ Բաքուն երկար ժամանակ տեղեկատվական հող է նախապատրաստում Իրանի եւ Հայաստանի միջև կապը խափանելու համար։ Օգոստոսի 11-ին Բաքուն բողոքի նոտա է հղել Իրանի դեսպանին, կապված այն բանի հետ, որ իրանական բեռնատարները Լեռնային Ղարաբաղ են մտնում առանց Ադրբեջանի իշխանությունների թույլտվության։ Բաքուն հույս էր հայտնել, որ Իրանի նոր վարչակազմը գործնական քայլեր կձեռնարկի կանխելու երկու երկրների միջև բարեկամական և գործընկերային հարաբերությունների ոգուն չհամապատասխանող գործողությունները։ Ինչպես է վերաբերում Իրանի նոր վարչակազմը ճանապարհի հարցին։ Արդյոք Հայաստանի ԱԳՆ-ն խորհրդակցություններ է անցկացնում Իրանի նոր արտգործ նախարարի հետ։ Հայ-իրանական սահմանը և Հայաստանի ինքնիշխան վերահսկողությունը խանգարում է ռուս-թուրքական ծրագրերին։ Հայաստանի եւ Իրանի միջև կապը կտրելու դեպքում Հայաստանը կհայտնվի բացարձակ մեկուսացման մեջ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հոպի վերաբերյալ փոփոխություն է նախատեսում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է կառավարությունը փոփոխությունները կատարելու պետական սահմանի մասին օրենքում։ Փոփոխություններից մեկով առաջարկվում է սահմանել, որ հակաօդային պաշտպանության զորքերի կողմից հակաօդային պաշտպանության միջոցները օգտագործվում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված կարգով։ Հիմնավորման մեջ նշվում է, որ 2015 թվականի դեկտեմբերի 23-ին կնքված և 2017 թվականի հունվարի 11-ին ուժի մեջ մտած Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագրի 8-րդ հոդվածի և համաձայնագրով հաստատված կանոնակարգի 7-րդ կետի պահանջների համաձայն խաղաղ ժամանակ կողմերը իրենց իրավունք են վերապահում որոշում կայացնել հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի կազմի մեջ մտնող իրենց զորքերի ուժերի կիրառման մասին։ Եվ քանի որ հստակեցված չէ հակաօդային միջոցների օգտագործումը, որոշում է կայացվել այսպիսի փոփոխություն կատարել։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Նիկոլ Փաշինյանը գծագրել է նոր ԱԺԻ-ի սխեման և աշխատավոճը, հրապարակ թերթը գրում է։ Հունիսի 20-ի ընտրություններից հետո իշխանությունը գիտակցելով, որ պաշտոնական ընդդիմությունը փոխվել է, ասպարեզ է եկել ավելի արմատական կազմ, որն առավել հավակնոտ է, քան նախկինը, քանի որ նրանք 2018-ին գալիս էին ԱԺԻ-ին մաս կազմելու ծրագրով։ Իսկ նորի նպատակը իշխանություն վերցնելն է, և հիմա որոշակիորեն հուսախապված են և իրենք, և իրենց ընտրողը, ուստի պետք է ինքնահաստատվեն և անեն ամեն ինչ հետագայում ողջ իշխանությունը գրավելու համար։ Նման ծրագրով եկած ընդդիմությունը չի գնալու կոմպրոմիսների, աչք չի փակելու իշխանության սխալների վրա, և իշխանությունը հունիսի 20-ից սկսած սկսել է քննարկել ընդդիմությանը չեզոքացնելու, կոտրելու, հակազդելու, հնազանդեցնելու հարցերը։ Նիկոլ Փաշինյանը գծագրել է նոր ԱԺԻ-ի սխեման և աշխատավոճը դեռևս հուլիս ամսին, պարբերաբար իր մոտ հրավիրելով թիմի ղեկավար կազմին և քննարկելով այդ հարցերը։ Այդ ժամանակ էլ վերջնականապես հաստատվել է ԱԺԻ-ի ղեկավար կազմը Ալեն Սիմոնյան որպես Փաշինյանից հետո երկրորդ հռետոր, որը նաև բավարար ագրեսիվ է և կարող է սանձել ընդդիմությանը, ԱԺԻ փոխնախագահներ ծեծելու փորձ ունեցող Արշակյան և գորալու ու հակադրվելու ունակ Ռուբինյան։ Առանձնացվել է ԱԺԻ ԲՏՌ-ների ջոկատը Հայկ Սարգսյան, Վահագն Ալեքսանյան, Վաղարշակ Հակոբյան, Նարեկ Բաբայան, Արսեն Պետրոսյան, Արսեն Թորոսյան, Հրաչի Հակոբյան, Վահե Ղալումյան, Նարեկ Գրիգորյան, որոնք հարգ եղած դեպքում պետք է ծեծեն ընդդիմադիրներին։ Խոսքով և գիտությամբ ընդդիմադիրներին կրողների թիմ Վլադիմիր Վարդանյան, Բաբկեն Թունյան, Անդրանիկ Քոչարյան և այլոք։ Նաև մշակվել է անվտանգության աշխատողներին լիարժեք օգտագործելու լրագրողների տեղաշարժը սահմանափակելու սցենարը։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Ամենախնդրահարույց հանձնաժողովը
Հրապարակ թերթը գրում է. Խորհրդարանում ավարտվել է մշտական հանձնաժողովների ձևավորման փուլը։ Ուշագրավ է, որ իշխանությունն ամենախնդրահարույց պաշտպանության հանձնաժողով է գործուղել իր ջարդարար ջոկատին, որոնք վերջին օրերին ակտիվ մասնակցում էին խորհրդարանական մարտերին և ստանձնել էին ընդդիմադիր պատգամավորներին ծեծու ջարդի ենթարկելու առաքելությունը։ Ինչպես հայտնի է, հանձնաժողովը կղեկավարի Անդրանիկ Քոչարյանը, իսկ քաղ պայմանագիր խմբակցությունը կներկայացնեն Շիշբռնող մականունով հայտնի պատգամավոր Հայկ Սարգսյանը, որը նախորդ խորհրդարանում տնտեսական հանձնաժողովի կազմում էր։ Թիվ 1 ուսապարկ Վահագն Ալեքսանյանը, որը Հայաստան Դաշինքի պատգամավոր Վահե Հակոբյանին առաջինը ոտքով հարվածողն էր, Վիլեն Գաբրիելյանը, Նավակ Ճոճողը, Սյունեցի Արմեն Խաչատրյանը, ով 3 Facebook-ում «Երկիրը եմ կայքի խմբագրի» հասցեին գրել էր վիժվածք։ Ներկայացված կլինեն նաև Գագիկ Մելքոնյանը, պաշտպանության նախկին փոխնախարարը, Քրիստինե Պողոսյանը։ Իսկ ընդդիմությունից Հայաստան Դաշինքի պատգամավոր Արթուր Ղազինյանը կդառնա հանձնաժողովի փոխնախագահ։ Հանձնաժողովի կազմում են ընդգրկվել նաև Գեղան Մանուկյանը, Գեղամ Նազարյանը և պատին Վունեմից Տիգրան Աբրահամյանը։ Հանձնաժողովի կազմի նման ընտրությունը թերևս բնական է, որովհետև սա լինելու է ամենաաղմուկոտ քննարկումների հարթակը, որը տակ է պահելու իշխանության Աքիլեսյան գարշապարը 44-օրյա պատերազմի թեման։ Նյութի աղբյուրը լրագիրը եմ։ Ես սպասում էի, որ Վահե Հակոբյանը ազգային ժողով կգար Վաշե Կիսկը Կուպիլոբի ուիսկ ազգրությամբ Շապիկով Նիկոլ Փաշինյան։ Ազգային ժողովի նիստում իր ելույթում վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց ընդդիմությանը. Ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ելույթին դիրքավորվելու և խրամատավորվելու մասին։ Պարոն Կոնջորյան, ոչ մի անակնկալ չկա, որովհետև այն ժամանակ, երբ Հայաստան Դաշինքի ղեկավարը հայտարարում էր, որ իրենք խորհրդարանում մանդատները վերցնելու են, հայտարարում է բառացիորեն հետևյալը. Սեյրան Օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ բերեց. Մարտական գործողությունների ժամանակ, երբ խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես խրամատներ, այդ խրամատները ոչ թե պիտի պահես, այլ ամրացնես հետագա գրոհի համար։ Բայց ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր գրոհի մտադրություն ունեն, բանախոսներից մեկի այլաբանությամբ, երբ ստանում են իրենց քաղաքական հակահարվածները, պիտի հասկանան, որ գրոհի երազանքը իրենց մտքերից պիտի դուրս բերեն։ Սա կարծում եմ բոլորի համար տեսանելի և հստակ իրողություն է, ասաց Փաշինյանը։ Նա նշեց, որ ընտրությունների արդյունքում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է։ Մենք ներքին խնդիր չենք ունեցել, չենք էլ ունենա։ Եվ այն մարդիկ, ովքեր շահարկում են, ներքաղաքական ճգնաժամը հաղթահարված է թե ոչ, նրանք արտաքին ճգնաժամերի հույս ունեն, որի ֆոնին, ինչպես ճիշտ նկատվեց, փորձեն ներքաղաքական գրոհներ կազմակերպեն։ Այնպիսի գրոհ, ինչպիսին փորձեն արել կազմակերպել նոյեմբերի 9-ի և 10-ին։ Մի անգամ հիշում ենք, մեկն ասում էր, ես լինեի Ալիևի տեղը կհարցակվեի։ Հետո ոչ բարով բախտի բերմամբ մեր ցուցակով խորհրդարանում հայտնված մեկը դրոշակեր բարձրացնում, ի ցույց դնելով, թե որտեղից կարող է գործել ադրբեջանական զինուժը։ Հետո էլելի ոչ բարով իմ քայլի ցուցակով խորհրդարանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական այս տերմինաբանությամբ են ոմանք վերաբերվում, եթե իրենց համար սա խրամատ է, ուրեմն մենք պետք է արձանագրենք, որ մեր թիկունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում։ Եվ այո, անհրաժեշտության դեպքում պիտի այդ գործողությունները կասեցվեն, ասաց նա։ Փաշինյանը հավելեց, մեկը եկել ասում է, չգիտենք Սյունիքը կտրված է թե ոչ, բայց ես ներկայացնում եք, որպես Սյունիքի ամենավառ ներկայացուցիչներ, դժվար է նիստի գալուց առաջ մի հատ զանգել տեղեկանալ, տեսնում եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու և ստանալու աղբյուրը։ Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ, որ ուզում եք ներկայանալ որպես Սյունիքի Դոն Կորլեոններ։ Հիմա մեկը փախել է Անտարկտիդա, ինչու Անտարկտիդա, որովհետև այնտեղ Ինտերպոլի գրասենյակ չկա, մյուսն էլ, որ իրեն փորձում էր ներկայացնել որպես նորօրյա Մուհամեդ Ալի։ Ես սպասում էի, որ նա այսօր գոնե ԱԺԿ-ը կգար Վաշա Կիսկա Կուպիլոբի ուիսկ ազգրությամբ Շապիկով, նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Արարատ Միրզոյանը ըստ Ամենյանի չի կարողանում հաղթահարել իր հետ կատարվածի սթրեսը։ Հրապարակ թերթը գրում է. Արարատ Միրզոյանն ըստ Ամենյանի չի կարողանում հաղթահարել պատերազմից հետո նոյեմբերի 9-ի գիշերը իր հետ կատարվածի սթրեսը, եւ իր վախերը արդեն հասցրել է նաեւ արտգործնախարարությունում ցուցադրել։ Նախարարության մեր աղբյուրները պատմում են, որ նորանշանակ նախարարի ելումուտի ժամանակ նրա թիկնազորը ուղակի կանգնեցնում է օդը, մաքրելով ցանկացածին շեֆի ճանապարից։ Աշխատակիցները հիշում են, որ նման հավսար վիճակներ մեկ էլ Էդվարդն Ալբանդյանի պաշտոնավարման օրոք են զգացել։ Հիշեցնենք, որ Միրզոյանը նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը բռնության ենթարկվեց կառավարություն մուտք գործած ամբոխի կողմից։ Նյութի աղբյուրը լրագիր է։